Ողջույն, սիրելի հետևորդներ, այսօր միասին կգործենք այս գեղեցիկ նախշը, որը կարող եք օգտագործել գլխարկների, ժայկետների, ժիլետների, կարծում եմ ամեն հագուստի համար էլ կարող եք օգտագործել, ինքը շատ շքեղ է, սա հետևամասն է, սա դիմացը։ Ես գործել եմ երկու տեսակ, հիմա մյուսն էլ ձեզ ցույց կտամ, սա գործել եմ ավելի այսպես կարճ, իսկ այս մյուս տեսակը գործել եմ 4 համարի շուղով և մի մեկ շարք բարձր, այսինքն երկու շարք բարձր, մեկ շարք նախշ, սա էլ ավելի այսպես շքեղ է, ուրեմն, նախշը բաղկացած է 14 օղակից դեպի կողք, և եթե մենք գործենք այսպես 4 շարքով, այս գործվածքով, մեզ հարկավոր է 16 շարք այսքանը, իսկ սա այստեղ 12 շարք, այսքանը 12, որովհետև սա ավելի կարճ է, կախված թե դուք ինչպես եք հավանում, իրենք գործված են նույն չափսով, բայց նայեք տարբերությունը, արդեն դուք կարող եք ընտրել, որն է ձեզ ավելի դուր գալիս։ Ես այստեղ հավաքել եմ 16 օղակ, 14 օղակ նախշի համար և 2 եզրերի։ Եթե դուք գործելու եք գլխարկ, այնպիսի թիվ պետք է ընտրեք, որ զույգ լինի, այսինքն նայեք հիմա բաժանվում է, ստանում եք 4, չէ, 28 օղակ է այստեղ, 4 եք ստանում, եթե ստանաք 5, այսինքն 35 լինի, այդ դեպքում դուք այստեղ կրկին կունենաք եւս մեկ այս նախշից, որը որ գլխարկի համար հարկավոր չէ, գլխարկի համար պետք է այնպիսի թիվ ընտրեք, որը բաժանվելուց 7-ի կստանաք զույգ թիվ, հա, օրինակ թեկուզ նայեք, 42-ս, հա, որ բաժանում եք, ստանում եք 6, այսքան 6 հատ, մեկ այս նախշից, մեկ այս, մեկ այս, մեկ այս, հա, կարծում եմ հասկանալի է, եթե ինչ-որ հասկանալի բաներ կլինեն, կարող եք ինձ գրել։ Ես 16 օղակ եմ հավաքել այստեղ և 2 շարք միայն ուղիղ եմ գործել։ Հիմա առաջինը հանում ենք, գործում ենք 7 ուղիղ, 2, 3, 4, 5, 6 և 7, 7 ուղիղ, 1 թարս, հիմա այստեղ պետք է պտտեցնենք, նայեք ինչպես ենք գործում, գործում ենք սկզբում ոչ թե առաջինը, այլ երկրորդը, այսպես, գործում ենք սա, այդ մենք վերցրեցինք հաջորդ օղակը, սկզբում գործում ենք սա, չենք հանում, հետո գործում ենք այս առաջինը և բաց ենք թողնում երկուսը, կրկին, 1 թարս, գործում ենք սկզբում երկրորդը, չենք հանում և հետո առաջինը, 1 թարս և վերջինը, հաջորդ շարքում գործում ենք այնպես ինչպես որ երևում է, 1 ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ և այստեղ ամբողջը թարս, հիմա մեկ շարք էլ կգործեմ,
Այստեղ մենք խաչաձևում ենք, հա, ուղղակի չենք հանում թելերը, միանգամից գործում ենք։ Կրկին գործում ենք 7 ուղիղ, մեկ թարս, գործում ենք սկզբում երկրորդը, հետո առաջինը և բաց ենք թողնում, մեկ թարս, կրկին գործում ենք երկրորդը, հետո առաջինը և բաց ենք թողնում, մեկ թարս և վերջինը թարս։ Հաջորդ շարքում գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Ինչու եմ թարսերը այսպես գործում, որ ուղիղ 30 դիրքը ճիշտ լինի, որպեսի կարողանանք այստեղ, եթե դիրքը սա հակառակ ուղղությամբ լինի, հա, ինչպես որ մենք գործում ենք, այստեղ մի քիչ դժվարությամբ կլինի առաջինը գործել, քանի որ թելը այս կողմում չի լինի, թելը մյուս կողմում կլինի և մեզ շատ դժվար կլինի։ Եվս գործում ենք 4 շարք, ես հիմա ցույց կտամ այս նախշի չափսերը, այստեղ գործել եմ 4 շարք, այսինքն 8 շարք, կրկին գործում ենք 7 ուղիղ, մեկ թարս։ Հիմա նայեք, եթե իրենք դիրքը այսպես լինեին, մենք կդժվարանայինք այսպես գործել, դրա համար դիրքը, որ այսպես է, այստեղից շատ հեշտ կարողանում ենք այսպես գործել, սկզբում երկրորդը, հետո առաջինը, մեկ թարս, էլի կրկին, սկզբում երկրորդը, հետո առաջինը, մեկ թարս և վերջինը։ Ահա, թարս կողմում էլի ինչպես որ երևում է։ Այևս մենք հիմա կգործենք 2 շարք և արդեն խաչաձև ենք, այսինքն շախմատաձև կսարքենք, սա կգործենք այստեղ։ Եվս 2 շարք գործում ենք ինքնուրույն, գործում ենք 7 ուղիղ, այստեղ տեղափոխում ենք օղակները և թարս կողմում ինչպես որ կա և վերադառնում ենք։ Ահա, գործեցինք մեր 8 շարքը, հիմա այստեղ նայեք 4 անգամ մենք շրջել ենք, պտտել ենք օղակների տեղերը, հիմա առաջինը հանում ենք, գործում ենք 1 թարս, այստեղ կրկին
տեղերը փոխում ենք, սկզբում գործում ենք երկրորդը, հետո առաջինը, մեկ թարս, կրկին, սկզբում գործում ենք երկրորդը, հետո առաջինը և մեկ թարս, շարունակում ենք 7 ուղիղ, 2, 3, 4, 5, 6 և 7, վերջինը ինչպես միշտ թարս, թարս կողմում գործում ենք այնպես ինչպես որ կա, այստեղ այս առաջին շարքում խճճվելու հաղմանականությունը շատ է, դրա համար պետք է հաշվեք կամ եթե կդժվանաք, կաղեք մարկեր տեղադրել, նայեք սա արդեն ուղիղ է, մեկ ուղիղ, երկու թարս, մեկ ուղիղ, երկու թարս և մեկ ուղիղ, ահա մենք նախշը տեղափոխեցինք այստեղ, կրկին, մեկը հանում ենք, հաջորդը, մեկ թարս, կրկին, տեղափոխում ենք այստեղ, սկզբում գործում ենք առաջինը, կարող եք նաև այսպես անել, եթե նայեք, առաջինը հանում եք, գործում եք, հետո վերցնում եք այստեղից, այսքան գործողություն եթե չանենք, միանգամից գործում ենք, դրա համար գործում ենք սկզբում առաջինը, երկրորդը, հետո առաջինը և հանում, այստեղ շարունակում ենք մեր 7 ուղիղը, կարծում եմ այս նախշը նաև գեղեցիկ կլինի, թեկուզ, որ սա թարս լինի, կամ մեկ ուղիղ, մեկ թարս հաջորդ կողմում, ինչ-որ այս հատվածում էլ որոշ նախ, ես դեռ կմտածեմ, ցույց կտամ, տեսնենք ինչպես գեղեցիկ կլինի, ահա, թարս կողմում գործում ենք 7 թարս, այս արդեն երևում է, որ այստեղ ուղիղ է, սկիզբն է դժվար առաջին շարքը, հետո արդեն երևում է ինչպես պետք է գործել, 2 թարս, 1 ուղիղ, 2 թարս, ահա, հիմա մնաց 4 շարք, որպեսի ավարտենք մեր նախշը, գործենք ինքնուրույն և կվերադառնանք, ահա, ավարտեցինք մեր նախշը, գործեցինք 16 շարք և 14 շարք, 14 օղակ, ահա, տեսքը այսպես պետք է ստանաք, և արդեն 16-րդ շարքից հետո մենք պետք է գործենք այնպես ինչպես որ գործել ենք առաջին շարքը, գործում ենք 7 ուղիղ և հետո հաջորդ նախշը, 2, 4, 6 և 7, եվս մեկ անգամ էլ սա ցույց տամ, ավելի մանրամասնը, այսպես,
Հետո առաջինը։ Կրկին։ Երկրորդը։ Հետո առաջինը։ Ահա։ Եվ այսպես արդեն գործում եք։ Սա։ Այդպես շախմատաձև սկսում եք գործել։ Այսօր այսքանը։ Շնորհակալ եմ ավելանալու համար։ Կարող եք կոմենտներ գրել, շատ հաճելի է։ Եթե հավանում եք, բաժանորդագրվեք ալիքին։ Եվ շարունակենք միասին գործել։ Այսօր բակա։